Եվ այդ թվում նաև երեք Telegram-ի հայտնելից հետո ձեր Telegram-ի հայտնելից հետո մեկ լրագրողի նկարն էր հրապարակվել եւ այնպիսի մի նախադասություն եկա, որ ոչ մեկ չի հուսափելու, թե մի խոսքով բավականին չենք խնայել, ոչ մեկ չի խոսում, ոչ մեկի չենք խնայել։ Այդ շարունակելով կոլեգայիս հարցը ուզում եմ հասկանալ, նախ ինչ դա նշանակում, ոչ միայն համերգի լրագրողի մասով եմ հարցում, այլ առհասարակ այստեղ ինչ լրագրողներ եկան, որ բավարարական թիրախավորում են տարբեր թիմերի կողմից։ Եվ այդ համերաշխությունը իրոք ինչպես է արվելու, երբ որ նման արդեն նախադասություններ եմ խնդրում, պատկերներ եմ հրապարակում, արդիկ են թիրախավորում, շնորհակալություն։ Հիմա ո՞րն է հարցը պատասխանը։ Ֆինանսական մասով ասեմ, որ ձեզ ամենահետաքրքիրը չէ՞։ Ամենաչէ, բայց ամենը։ Ասեմ, ուրեմն ես ֆինանսական մասով բացարձակ պատասխանատվություն չունեմ, ոչ էլ գիտեմ ինչը։ Որովհետև յուրաքանչյուր մարդ կազմակերպություն իրենք օգնում են այն ծախսերը, որոնք իրենք ստանձնել են կամ պատասխանատվությունը։ Մարդիկ իրենք մասնակցում են իրենց գումարներով, իրենց միջոցներով և որևէ մեկին ես չեմ կարող ասել, ինչքան ծախսեցի կամ ինչքան չստացեցի։ Բեմա արտակի մասով դիմեք համապատասխան մարդկանց, կասեմ, որ կազմակերպությունը, կասեմ, ովքեր են մարդել, ինչ գումարներով և ինչպես։ Ո՞ր կազմակերպությունը։ Չգիտեմ, իմ գործը դա չի, սիրելիս։ Մենք կենտրոնացված ֆինանսական մուտքեր չունենք, չէ՞ կարողանում, չէ՞, բայց այդպես է։ Երկրորդ, դուք հիմա անմեղության նախարարքից եք խաղում, հասկանում եք։ Մարդուն հենց հիմա մեղադրեցիք շահագրգռելու մեջ կամ միջանելու մեջ, հողերը անմիջապես, հողերը անհավասարաչափ բաժանելու մեջ մեղադրեցիք, արեցիք թե չարեցիք։ Այդ բոլոր ձայնագրությունները կպարզվեն դատական կարգով, կստում են մեղադրվողները, կմեղադրվողները, այդ ձեր խնդիրը չի։ Դուք ընդամենը լրագրող, որը պարտավոր է փոխանցել առանց դատավճի հարցակելու։ Դուք հիմա դատավճի հարցակելու։ Ուրեմն գնահատական տվեցիք, չէ՞, Ռոբերտյան։ Ասացիք, չէ՞, մեկին չի իջնում։ Հովանդակությունը փոխանցել։ Հովանդակությունը դատարանը փոխանցել։ Դուք անում եք։ Ուրեմն այդ պատճառով եմ ես, որ մի խաղեք մարդկանց։ Եղել են դեպքեր, որ նորից այդ ձայնագրության հիմա վրա մարդիկ կարանավորել են, ինչ էր անձնանում է թվային։ Գերասիմ չէ, իրենց առաջ։ Նարեք թեմս ես։ Ձեր կարանավորել են, բերման են ենթարկել և հետո պարձվել է, որ կերծը արձակել։ Եղել են ձեր քրիշչյանը։ Եղել են, չէ դեպքեր։ Հետևաբար սա է ընթացակարգը թող գնա, կպարձվի ինչ է տեղ ունեցը։ Պարձվի։ Հետևաբար կանխակալ կարծիք ունենալու է, կանխադատ ունենալու է, ես պարձապես երկրորդ պարագա, հաշտության մասին ենց։ Հաշտությունը երբեք է չի բացալում և չի բացասում մարդարադատությունն ու արդարությունը։ Երեք այս շարժումը սկսում էր առաջին իսկ օրվանից։ Դու տեսել եք այն պատերությունը, որ լցրել են մեր գյուղը։ Ամեն ինչ ասել են, հնարավոր ու անհնար, ընդհուպ մինչև իմ երկու որդի ունենալ։ Չէ՞։ Բանակից էլ ազատված է դնում անկյանց։ Որը մեկը ձայն չանգից է դուրության, չէ՞։ Չխոսեք։ Ամենա ահարելի և ինչ ասեմ, սարսափելի իրենց ոչին հարաբերությամբ լցրել են մեր մտքերը, ես մշտապես ասել եմ, օրկում են ձեր, շատ ապրեք, լավ լինեք, երբեմն ասել եմ, որ իրենք պետք է խրատվեն,
Խրատը չի բացառվում աշխատում։ Մարդ պետք է նաև խրատվի։ Այո, երբեմն պետք է նաև ապտակ ստանալ։ Բարեկամ իմաստներ ես։ Իր ասածներին պետք է պատասխանատու լինի։ Դիքերի պատասխանատու։ Դուք ընդամենը մեկ լրագրողի մասին ասացիք, որը ես երեք հիշել եմ դրացել, որը վերս դինին ձամը, մարկանին է դատապարտել է, բայց ինչ որ է պոտար, ինչ պատրաստ է, ինչ անել, մարդիկ ոչ դե դրագրողին եք դատապարտում, այլ իր սուտը, այլ իր կարոշչությունը, խնդիր անձը չի, եվ տեսնե, այսքան ժամանակ ամեն ինչ ասվեցի մի հոգի իշխանական, այսպես կոչված թևից, խոսեց դրա մասին լրագրողների հետ կապված, Աբրահամ Գասպարյանի ծեծ ու ջարդ կոտորած անելու համար խոսել է, մի հոգի ձայն է բարձրացրել։ Հիմա դուք ուզում եք, որ դրան դիմաց գուրում, հաշվությունը միշտ կա, հաշվությունը զղջումով է լինում, ապաշխարություն, եթե ես եմ գործերը սխալ, խնդիր չկա, բացարձակ խնդիր չկա, զղջալու ապաշխարություն ներերությունը խնդրելու։ Բայց միթե կարել է անընդհատ մարդկանց թիրախավորել, ոչնչացնել, սևացնել, մինչև անգամ ամենաստորին աստիճանները հասնել, ես ես ամբողջ շարժման ընթացքում մարդկանց արգելել եմ Գորալու Նիկոլ, արգելել եմ Գորալու Դավաճան Նիկոլ, արգելել եմ Բարեսպուրեն Մասուրին, ինձնից նեղացել եմ մարդը, բայց արգելել եմ, որովհետև ասում եմ, սա մերը չի դա, մենք ուրիշ բանի մասին պետք է խոսենք։ Ամբել է խնդրում։ Այս շարժման առաջին օրվանից ես Դանիել Իոնիսյանին չեմ ճանաչում, չեմ էլ հետևել, բայց այն տեղեկությունները, որ փոխանցել են, եղել է ընդհանրապես խոսելու ռուսական, ռուսական, չգիտեմիչական, բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ վկայություններ տվել են, վերագրելու այս շարժումը ռուսական չգիտեմ գործակալության եւ այլն։ Մարդիկ են որոշել են իրենց անձնական արտահայտել, նորից են գրկնում։ Հաշտությունը չի նշանակում արդարության եւ արդարադատության զեղչում, չի նշանակում դա։ Այո, պետք է յուրականչուրը պատասխանատու իր առաջին եւ այնպես հաշտություն կընկնի։ Դա դեռ չի ստանում։ Ոչ, ահ, մենք կարողանալու ենք։ Չէ, Իոնիսյանը ինչ-որ բանի նեղադրված է։ Ես եմ ասում։ Քաղաքացիները իրենց վերաբերում կարտահայտել են, հիմա դա սխալ է։ Ներողություն։ Facebook-յան էջը հավանաբար արձանագրել է, ինչ որ փողոցում տեղի է ունենում։ Լսեք, իրապես եմ ասում, բոլորը առնելով, մեր խաղալ, մեր արտահայտությունը ինչ ասես ասել է։ Որևէ լրակ, որևէ մեկը խոսեց ոստիկանապետին ասելով, որ ինչո՞ս քաղաքացուն լարգոտ ասում։ Դուք խոսեցիք ո՞րը։ Ես հաշտություն եմ ասում։ Ես հաշտության կոնցեպտ ասում, եթե մենք սխալվել ենք ինչ-որ ձևով կերպով, երբ որ ես բոլորը հարցերը գնացել, ես չեմ զլանում, որևէ ժամանակ, այո, ներերություն խնդրելու, որևէ ժամանակ, իմ սխալների համար, իմ գործածի համար, ես դրանց չեմ թաքնվելու, ոչ էլ մեղքը սրա նրա վրա դնելու, ինչի պատասխանատվությունը, որ ես գրում եմ, գրել եմ մինչև վերջ, իսկ հաշտությունը հիշի, խնդրում եմ, ենթադրում չի ենթադրում, պարտադիր է, որ ճշմարտությունը եւ արդարությունը լինեմ ինքերն ու սիրները, եթե չկան դրան